Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Շիրակի մարզի փոքր Մանթա Շամանքի ղեկավար Ժիրայր Հակոբյանը ապօրինություններ է թույլ տալիս։ Մասնավորապես 2015 թվականին Քամու պատճառած վնասների փոխհատուցման նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարության պահուստային ֆոնդից 62 անձանց փոխանցելու համար գյուղապետարանին տրամադրվել է 3.200.000 դրամ։ Քաղաքացիների ստորագրությունները կեղծելով Հակոբյանը տնօրինել է շուրջ 2.500.000 դրամը։ 2016 թվականին համայնքի ավականու որոշմամբ սոցիալապես անապահով 50 բնակիչների համայնքային բյուջեից հատկացվել են գումարներ, որոնց մեծ մասը շահառուներին չի վճարվել, այլ տնորինվել է համայնքի ղեկավարի կողմից։ Կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիայի և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչությունում նյութերի նախապատրաստման ընթացքում ոստիկանության Շիրակի մարզային վարչության և Արտիկի բաժնի ծառայողների իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հոկտեմբերի 31-ին ոստիկանության Արտիկի բաժին հրավիրված քաղաքացին հաղորդում է տվել, որ 2015 թվականին համայնքի մի քանի տների կտուրները վերանորոգելու համար կառավարության որոշմամբ համայնքին հատկացված 3.400.000 դրամ գումարից Ժիրայր Հակոբյանը և աշխատակազմի ղեկավար Գագիկ Հակոբյանը, չարաշահելով պաշտոնական դիրքը և կատարելով փաստաթղթերի կեղծիքներ, հյուրասրել են 2.900.000 դրամ, իսկ բնակիչներին հատկացրել ընդամենը 500.000 դրամ, պետությանը պատճառելով խոշոր չափերի վնաս։ Ըստ մեկ այլ քաղաքացու 2015 թվականին իր տան տանիքը չի վնասվել, վերանորոգման աշխատանքներ չի կատարել և համայնքապետարանից որևէ փոխհատուցում չի ստացել, սակայն կառավարության հատկացրած դրամական միջոցներից վերանորոգման աշխատանքները կատարելու համար իր անունով համայնքապետարանը գումար է դուրս գրել։ Համայնքի ղեկավար Հակոբյանը բնակիչների ստորագրությունները կեղծելով յուրացրել է նաև սոցիալապես անապահով ընտանիքներին հատկացվող օգնության գումարները։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է քնչական կոմիտե նախաքննության։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հոկտեմբերի 31-ից նոյեմբերի 1-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 15 դեպքից բացահայտվել է 14-ը։ Արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 7 դեպք, բացահայտվել է գողության 15, խարդախության և ապօրինի ծառահատման 3-ական, յուրացման 2, պաշտոնեական լիազորությունների չարաշահման, գույքի դիտավորությամբ ոչնչացման, հարկերից խուսափելու և կաշառակերության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու և գողության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 17 պատահար, ինչի հետևանքով 3 մարդ զոհվել է, 24-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանությունը տեղեկացնում է, որ 2017 թվականի նոյեմբերի 2-ից Երևանի Աճարյան և Մարշալ Բաբաջանյան փողոցների Խաչմերուկում կկատարվի երթևեկության կազմակերպման փոփոխություն։ Փոփոխության արդյունքում Աճարյան փողոցի վրա Խաչմերուկի մոտակա հատվածի երկու կողմերում հանդիպակաց երթևեկության հոսքերը բաժանող առանցքային կրկնակի հոց գծանշման տեղափոխության միջոցով կկազմակերպվի ևս 1/4 երթևեկելի գոտի, որի շնորհիվ հնարավոր կլինի հետադարձը և դեպի Մարշալ Բաբաջանյան փողոց ձախ շրջադարձը կատարել առանձնացված գոտուց, չխոչընդոտելով ուղիղ երթևեկող տրանսպորտային միջոցներին։ Միաժամանակ Աճարյան փողոցի բոլոր լուսացույցները երթևեկելի մասի աջ կողմից կտեղափոխվեն և կտեղակայվեն երթևեկելի մասի վրա։ Տեսագրություններում երևացող անձինք կասկածվում են մեկ այլ քաղաքացու բանկային քարտից 630.000 դրամ գումար կանխիկացնելու մեջ։ Նրանց ճանաչողներին խնդրում ենք դիմել ոստիկանության ՎԴ-ի կամ մոտակա բաժին, զանգահարել 010-59-06-31, 093-64-59-64 կամ 102 հեռախոսահամարներով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Իրազեկում է ճանապարհային ոստիկանությունը։ Ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենք հոդված 24 մաս 5. Տրանսպորտային միջոցի վարորդը պարտավոր է իր մոտ ունենալ տվյալ կարգի տրանսպորտային միջոցը վարելու վարորդական վկայականն ու տրանսպորտային միջոցի հաշվառման փաստաթղթերը և ոստիկանության ծառայողների պահանջով ներկայացնել ստուգման։ Սա ենթադրում է փաստաթղթերի տրամադրում ոստիկանության ծառայողին, որն էլ իր հերթին տարբեր եղանակներով կարող է ստուգել ներկայացված փաստաթղթերը։ Եղեք տեղեկացված։